չեմ ուզում հավատամ, որ տենց միտք կա էլի ընդդիմադիր դաշտում, որ եթե ինձ չի ընտրելու, ուրեմն թող ոչ մեկին չընտրի, որտեղ ոչ մեկին չընտրելը ակնհայտ է, որ իշխանության ծառը ջրել է, էլի։ Դե չես հիշում ավելի լավ Նիկոլին լինի, քան Սերժ Սարգսյանը։ Լսի, այդ խոսակցությունը, այդ եմ ասում, այդ խոսակցությունը միշտ էլ եղել է։ Ընդ որում մենակ Սերժ Սարգսյանի համար չէ, Ռոբերտ Քոչարյանի համար էլ ա եղել։ Կոնկրետ ցիտատ եմ ասում։ Հա, դա եղել է միշտ։ Դա իմ համար թե Ռոբերտ Քոչարյան, թե Սերժ Սարգսյան, թե Սամվել Կարապետյան, ես բոլորի հետ օքեյ եմ։ Իհարկե։ Մենակ թե չլինի Նիկոլ Փաշինյան, ու տարբերությունը ստեղ է։ Իսկ մարդիկ ասում են մեզ մի ընտրեք։ Այն ձենը որ մեզ պտի տայիք։ Մենք չենք էլ մասնակցում ընդհանրապես։ Այն ձենը որ մեզ պտի տայիք, հարգելի իմ ընտրազանգված, տարեք տվեք ամենամեծ ուժին։ Это зрелый подход։ Հա, ես ինֆանտիլ մի подход, ասում եմ, եթե ինձ չես ընտրելու, ընտրելու ես Բաբայան Արսենին, ավելի լավ է չգաս ընտրության։